սիրելի հայրենակիցներ, երեկ ուրեմն մենք դիմել ենք թվով 12 լրատվամիջոցի եւ խնդրել, որպեսզի մեզ ուղարկեն մեկական հարց, որոնք քիչ անց ես կհնչեցնեմ պարոն վարչապետին։ Պարոն վարչապետ, նախքան բուն հարցերի անցնելը, ես կուզեմ, որ մենք խոսենք երեկվա ձեր գրառման մասին։ Դուք տեղյակ եք, որ այն շատ քննադատությունների տեղիք է տվել եւ անգամ գնահատվել է որպես ձեր կողմից կոչ քաղաքացիական պատերազմի։ Մեկնաբանեք, խնդրում եմ։ Շնորհակալ եմ։ Նախ, իհարկե հասկանալի է, որ հիմա մենք բոլորս եւ մեր հանրությունը հասկանալի պատճառներով բավականին լարված է եւ երեկվա գրառման հետ կապված կարող եմ ասել, որ մի շարք արձագանքներ ի ցույց դրեցին, թե ինչպես է հատկապես լարվածության այս շրջանում մանիպուլյատիվ մեխանիզմներ գործում եւ դա հասկանալու համար ես առաջարկում եմ ուղղակի մենք ընթերցենք ես ինչ եմ գրել եւ տեսնենք ինչի մասին է այդ գրառումը։ Ինչ եմ ես գրել այդ գրառման մեջ։ Գրել եմ, որ առաջնագծի զինվորների տասնյակ տեսանյութեր դիտեցի այսօր։ Դուք տեղյակ եք, որ ամսի 9-ից հետո եւ հայտնի իրադարձություններից հետո առաջնագծից կամավորներ, զինվորներ տեսանյութեր են ձայնագրում եւ հրապարակում համացանցում, որտեղ աջակցության խոսքեր են ասում կառավարության հասցեին եւ տալիս որոշ գնահատականներ եւ վերլուծություններ եւ հաջորդ նախադասությամբ ասում են, որ ապշած եմ տղաների խորագիտությունից։ Շատ դեպքերում այնտեղ հնչում են ուղղակի շատ խորը վերլուծություններ եւ այդ վերլուծությունների համար հիմք են հանդիսանում այն իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել հենց այդ տղաների, զինվորների աչքի առաջ։ Հաջորդը գրում եմ, տղերք, դուք ճիշտ եք։ Այսինքն մեկնաբանությունը շատ իրադարձությունների իրենց մեկնաբանության հետ ես համաձայնվում եմ։ Սպասում եմ ձեզ Երևանում։ Ահա այս նախադասությունն է, որ շատերին հիմք է տվել ասելու, թե այստեղ քաղաքացիական պատերազմի եւ բախումների կոչ կա։ Նախ եթե մեր սիրելի հայրենակիցներ ուշադիր լինեն, հայտնի իրադարձություններից հետո հենց համացանցում էլ երևում է, որ այդ զինվորներից շատերը զորացրվում են եւ վերադառնում են իրենց ընտանիքներ։ Եւ այդ մարդկանցից շատերը խմբեր, նույնիսկ առանձին ջոկատներ ինձ ուղերձներ են հղում, որ ուզում են հանդիպել ինձ հետ, եւ ես հարկ եմ համարել այսպես հրապարակային արձագանքել, որ ես այդ իրենց հետ հանդիպումը իհարկե կկազմակերպեմ եւ իրենց հետ կքննարկենք հարցեր։ Հաջորդ նախադասությունը. վերջնականորեն լուծելու պատերի տակ վնգստացողների հարցերը։ Իհարկե, այստեղ բավականին կոշտ ձևակերպում է, բայց հաշվի առնելով, որ նաև երեկ իմացանք, որ այս արտահայտությունը նաև պաշտոնական մարմիններ են օգտագործում իրենց հայտարարություններում, այո, այս ձևակերպումը օգտագործել եմ, եւ սա ինչ է նշանակում ընդհանրապես։ Սա նշանակում է, որ առաջնագծի զինվորների հետ վերադարձից հետո եւ նրանց հետ խոսակցության ընթացքում վերջնականորեն կմարեն բոլոր այն խոսակցությունները, թե որոնք շատ ակտիվ շրջանառության մեջ են դրվում, որոնք այն մասին են, թե ինչ որ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը ինչ որ դավադրությունների մեջ է ներքաշված եղել եւ այլն եւ այսպես շարունակ։ Ով, եթե ոչ առաջնագծում գտնված զինվորը, գիտի այդ հարցի պատասխանը։ Եվ ինձ համար շատ կարևոր է նաև շփվել այդ տղաների հետ, լսել նրանց գնահատականները եւ ի դեպ ասեմ, որ առաջնագծից, քանի որ խոսքը բախման մասին է, ոչ մեկ Հայաստանի Հանրապետություն եւ Երևան չի վերադառնում զինված, որովհետեւ դրված են հատուկ անցագրային կետեր, որտեղ գտնվող իրավապահների ներկայացուցիչները, ռազմական ոստիկանություն, ոստիկանություն ԱԱՑ, այդ խմբերին ուղեկցում են զորամասեր, այնտեղ նրանք իրենց զենքերը սահմանված կարգով հանձնում են, եւ ես երեկ այս թեմայով հերթական զրույցն եմ ունեցել ռազմական ոստիկանության պետի հետ, որպեսզի որևէ մեկը զինված, մենք բացառենք որևէ մեկի կողմից զենքերով մայրաքաղաք Երևան հասնել։ Ես նկատի ունեմ այդ մեկնաբանությունները, հիմա իրավիճակը այնպիսին է, որ խոսքը կարող են մեկնաբանել տասնյակ ձևերով։ Իհարկե, այստեղ մի հատ նուրբ հարց կա, որ այդ առաջնագծից հրապարակված տեսանյութերի մեջ երբեմն շատ կոշտ բառապաշար է հնչում, եւ իհարկե դա մտահոգիչ է, բայց ես ուզում եմ ուշադրություն հրավիրել մի փաստի վրա, թե նաև ինչը կարող է դրա համար պատճառ հանդիսացած լինել։ Մենք բոլորս տեսանք, թե նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը ինչ տեղի ունեցավ Երևանում։ Հարձակման ենթարկվեց կառավարության շենքը, ջարդուխուրդ արվեց, ազգային ժողովի շենքը եւ Կոնդի առանձնատների օղակը, եւ ես ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել այն փաստին, որ այդ բռնությունները քաղաքական ուժերի կողմից դատապարտման չարժանացան։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Նույնիսկ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը այդ հարձակումները չդատապարտեց։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ դատապարտման խոսքեր շատ հետաքրքիր է, հնչեցին առաջնագծում գտնվող զինվորների կողմից։ Եվ այս համատեքստում շատ կարևոր եմ համարում, որ մենք իհարկե Հայաստանում պետք է բացառենք ատելության խոսքը եւ բացառենք քաղաքացիական բախումները, ինչ քաղաքացիական պատերազմ, այդ ինչի մասին է խոսքը, ով է ընդհանրապես դրա մասին խոսում։ Եվ ես ուզում եմ ասել, որ Հայաստանի իրավապահ համակարգը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը ունեն բավարար ներուժ նման բան թույլ չտալու համար։ Հիմա այստեղ հարց կհնչի, բա եթե այդպես էր, ինչու նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը այդ ամեն ինչը չկանխվեց եւ չկանխարգելվեց։ Շատ պարզ պատճառով, որովհետեւ նույն ոստիկանության զորքերը, ազգային անվտանգության ծառայություն, նույնիսկ պետական պահպանության ծառայության մի շատ հսկայական հատված գտնվում էր առաջնագծում։ Եվ ըստ էության մայրաքաղաք Երևանում շատ սահմանափակ ուժեր կային եւ ոստիկանությունից, եւ ազգային անվտանգության ծառայությունից, եւ պետական պահպանության ծառայությունից։ Բայց սա նաեւ ինչի մասին է վկայում։ Ընդ որ իշխանությանը կամ կառավարությանը դավադրության մեջ են մեղադրում։ Այսինքն դավադրության գնացող կառավարությունը, պետական պահպանության ծառայությունը, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը ուղարկում է հայրենիքի սահմանները պաշտպանելու, ինքը իրեն անպաշտպան վիճակում թողնելով դավադրությունների մեջ է մտնում։ Եվ ես նկատի ունեմ այս իրավիճակում երեկվա իմ գրառման հետ կապված շահարկումները համարում եմ անտեղի, բացարձակապես անտեղի, եւ ես համարում եմ, որ առաջնագծից վերադարձող, զորացրվող այդ զինվորները իրենք նույնպես կարծիք ունենալու իրավունք ունեն։ Ես չեմ համարում, որ եթե նրանք ուզում են ինձ հետ հանդիպել դահլիճային պայմաններում, ենթադրում եմ, եւ ես համաձայն եմ նրանց հետ հանդիպել, դրա մեջ դատապարտելի որևէ բան կա։ Եվ նրանք են, չէ, ճշմարտության կրողը իրադարձությունների մասին։ Եթե պարզվի, որ դավադրություն է եղել, կամ կա դավադրություն, թող բացահայտվի, բոլոր մեղավորները պատժվեն։ Բայց կներեք, Երևանից կամ դժվար է գնահատական տալ կամ հեշտ չի գնահատական տալ նրանց համար, ովքեր ամբողջական ինֆորմացիայի չեն տիրապետում։ Այդ տղաներին պետք է լսել։ Ես օրինակ մտադիր եմ լսել, ինչ որ դատապարտելի բան կա, գուցե ինչ որ այն որ ռազմաքաղաքական դավադրություն չկա, ես դրանում համոզված եմ, Բայց ինձ պետք է լսել նաև այդ տղաներին, որովհետև այնտեղ ինչ-որ դրվագների մասին են խոսում, պարզաբանենք, հասկանանք ինչ է տեղի ունեցել, ինչու է տեղի ունեցել եւ արդյոք կան մեղավորներ, որոնք պետք է պատժվեն։ Այնպես որ ես ուզում եմ ասել, որ բացարձակապես անտեղի եմ համարում, ինչ նշանակում քաղաքացիական պատերազմի կոչ։ Երկրի վարչապետը քաղաքացիական պատերազմի կոչ է անում, որտեղ է տենց գրված։ Ու ընդ որում բազմաթիվ մարդիկ ասում են հա, բայց չի կարելի այդպես մանիպուլյատիվ մոտեցում ցուցաբերել։ Եվ ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր այնտեղ են, հա, իմիջիայլոց ասեմ, եթե առաջնագծի զինվորներին ներգրավելու, ներքաշելու քաղաքական կամ այս ընթացիկ իրավիճակի հանգուցալուծման մեջ ներքաշելու խնդիր լինի, կառավարությունը բոլոր լծակներն ու լիազորություններն ունի։ Ռազմական դրության մասին, ռազմական դրության ռեժիմը հնարավորություն է տալիս նաև զինված ուժերին ներգրավել, աջակցելու, հասարակական կարգը պահպանելու եւ այլն եւ այլն հարցերում։ Այսինքն դրա համար սոցիալական ցանցում գրառում անելու անհրաժեշտություն կա, եթե նույնիսկ այդ տրամաբանությամբ նայենք։ Այնպես որ ես հույս ունեմ, որ մեր հայրենակիցները ճիշտ են հասկացել եւ համենայն դեպս նրանք, ովքեր ճիշտ չեն հասկացել, հույս ունեմ, այս պարզաբանումից հետո կվերանայեն իրենց գնահատականը։ Պարոն վարչապետ, անցնենք հարցերին։ Առաջին հարցը Առավոտ օրաթերթից Լուիզա Սուքիասյանը հարցնում է։ Հայտնի է, որ պատերազմը քաղաքականության շարունակություն է։ Ընդունում եք պատասխանատվությունը, որ պատերազմը ձեր վարած քաղաքականության հետևանք է նաև։ Եվ եթե ոչ, ո՞վ է այն պաշտոնյան, որ պատասխանատու է տարածքային կորուստների, հազարավոր զոհերի ու գաղթականների համար։ Գիտեք, որևէ կասկած չկա, ինձ համար, եւ տարընթերցում չկա, որ ես եմ այն թիվ 1 պաշտոնյան, ով պատասխանատու է տեղի ունեցածի համար, տեղի ունեցածի համատեքստում կրում է պատասխանատվություն, հա, այստեղ տարընթերցում չկա։ Եւ ես հասկանում եմ նաեւ, ինձ հաշիվ եմ տալիս, որ այս փաստի բերումով, ինչպես նախկինում գործունեության բերումով պետքա կանգնեմ, եթե շատ պայմանական ասենք կամ մի քիչ սուր ձևակերպենք, մեր ժողովրդի դատի առաջ, բայց որպեսզի տվյալ դեպքում դատավորը, ժողովուրդը կարողանա եզրահանգումների գալ, ինքը պետքա տիրապետի գործի բոլոր հանգամանքներին։ Այսինքն պետք է խոսակցություն տեղի ունենա, հենց նույն զինվորներին լսելը, հենց նույն ընդդիմությանը լսելը, կառավարությանը լսելը, բոլորին լսելը, այս պրոցեսի շատ կարևոր եւ անբաժանելի մասն է։ Եւ ես կարևոր եմ համարում արձանագրելը, թե ինչ է տեղի ունեցել, թե ինչ է տեղի ունեցել։ Իսկ տեղի է ունեցել հետևյալը, որ 2018 թվականի մայիսի դրությամբ բանակցային գործընթացը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման հատել էր մեզնից առաջ չվերադառնալիության կետը, երբ որ ըստ էության հարցը մտել էր տարածքներ ոչնչի դիմաց տրամաբանության փուլ։ Հիմա եթե դուք ուշադիր նայեք լրատվական դաշտը, կտեսնեք օրինակ, որ շատ հանրապետականներ այսօր ի ցույց են դնում 2018 թվականի իրենց գրառումները, կանխատեսումները եւ այլն եւ այլն, ասելով, որ որտեղ արձանագրվում է, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ բարդություններ են լինելու, որ ընդհուպ հողեր են հանձնվելու, էս են արվելու, էն է արվելու, էն է արվելու։ Այստեղ կա երեք տարբերակ։ Կամ այդ մարդիկ մարգարե են, կամ մեր կառավարությունը եւ անձամբ ես իրոք դավադիր եմ, չարամիտ դավադրությամբ եկել հասել եմ իշխանության, որ Արցախի համար պրոբլեմներ ստեղծեմ, եւ կա երրորդ տարբերակը։ Այդ մարդիկ պարզապես այդ ժամանակ իմացել են, թե որ կետի վրա է մնացել Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացը, ուր է հասել, եւ ինչ անխուսափելի առաջ։ Հիմա իմ վարած քաղաքականությունը այդ համատեքստում։ Իմ վարած քաղաքականությունը եղել է հետեւյալը. փորձել չհամաձայնվել այդ ամեն ինչի հետ, փորձել փոխել տրամաբանությունը։ Եվ ըստ էության հիմա կարող ենք ասել, որ ցավոք, այո, մեզ դա չի հաջողվել։ Մեզ դա չի հաջողվել, որովհետև ըստ էության մենք կանգնած ենք, նաև պատերազմից առաջ կանգնած ենք եղել մի իրավիճակի առաջ, երբ որ եղել է ըստ էության միջազգային կոնսենսուս, որ տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանին առանց ըստ էության որևէ նախապայմանի։ Եվ մենք, այո, չենք կարողացել փոխել այդ տրամաբանությունը, եւ գուցե այդ տրամաբանությունը փոխելու հնարավորությունները ճիշտ չեն գնահատել։ Բայց մյուս կողմից, եթե ճիշտ չենք գնահատել, մենք ինչ պետք է անենք, պետք է համակերպվենք դրա հետ։ Ես, օրինակ, չէի կարող դրա հետ համակերպվել եւ փորձել եմ ամեն ինչ անել Հայաստանի դիմադրողականությունը այդ հարցի վերաբերյալ բարձրացնելու համար։ Փորձել եմ ամեն ինչ անել, որպեսզի 2 տարվա ընթացքում մեր զինված ուժերի մարտունակությունը եւ զինվածության մակարդակը էականորեն մեծանա։ Բայց եթե այդ հարցի համատեքստում նայենք, մենք մեզ մեղադրում են հակադարձ բաների մեջ, հակադարձ բաների մեջ։ Օրինակ, մեզ մեղադրում են, ասում են, որ դուք ըստ էության ստորագրեցիք թուղթ, որ հանձնվեն որոշակի տարածքներ, բայց մյուս կողմից մեզ մեղադրում են, որ մենք ավելի վաղ չենք ստորագրել թուղթ եւ թղթեր, որպեսզի այդ տարածքները հանձնվեն։ Այսինքն մեզ համ մեղադրում են հանձնելու մեջ, համ մեղադրում են չհանձնելու մեջ։ Ավելի շուտ, որովհետև շատ պարզ տրամաբանություն ասցի, որ բաների մեջ մեզ մեղադրում են, որ պատերազմի ընթացքում զոհեր են եղել, եւ մեզ մեղադրում են, որ մենք զոհերից խուսափելու համար եւ մեր 20-ից 35 հազարանոց խմբավորումը շրջափակումից դուրս դնելու կամ շրջափակումը թույլ չտալու համար գնացել ենք այդպիսի քայլերի։ Եւ այս ամեն ինչի պատասխանատվությունը իհարկե իմն է, առաջին հերթին իմն է, բայց այդ պատասխանատվությունը լիարժեք կրելու համար ես հարկ եմ համարում, որ բոլոր հանգամանքները մանրամասն պարզաբանվեն հանրության համար, մասն պարզաբանվեն հանրության համար։ Եւ այս խոսակցությունների եւ զրույցների նպատակը Սեփական կետ ասելով ես նկատի ունեի, որ մենք այդ տրամաբանությանը փորձում ենք եւ փորձելու ենք չհամաձայնվել։ Փորձում ենք եւ փորձելու ենք չհամաձայնվել։ Դա էր այն կետը, եւ դրան ըստ էության նախորդ հարցին ի պատասխան անդրադարձա։ Ինչ վերաբերում է նոր կետին, մենք պետք է վերլուծենք եւ ձևակերպենք այն օրակարգը, որ այսօր մենք ունենք այսօրվա իրավիճակի շուրջ, եւ պետք է սպասարկենք այդ օրակարգը, մասնավորապես կենտրոնանալով Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի վրա։ Ամենակարևոր խնդիրը, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է ապրի Լեռնային Ղարաբաղում, եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը մեզ համար նոր սրությամբ եւ նոր կարեւորությամբ պետք է դրվի բանակցային գործընթացի հիմքում։ Ինչպես նաեւ հումանիտար հարցերը, ինչպես նաեւ կոմունիկացիոն հարցերը, ինչպես նաեւ տրանսպորտային հարցերը եւ այլն եւ այդպես շարունակ։ Հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայությունից Շողիկ Գալստյանը հարցնում է. Տարբեր քաղաքական ուժեր բարձրաձայնում են, խոսություն չկա։ Ես ճիշտն ասած չեմ ստացել այդպիսի առաջարկ, որ քաղաքական ուժերից որևէ ուժի կողմից, որ իրենք գիտեն ինչպես ավելի լավը դարձնել, բայց ես էլի ուզում եմ ասել, որ խնդիրը այդ փաստաթուղթը ոչ թե քաղաքական ցանկությունների արտահայտություն է, այլ կոնկրետ ռազմական իրադրության, որը ցավոք սրտի մենք ունեցել ենք տվյալ իրավիճակում։ Ըստ էության հետադարձորեն փոխել փաստաթուղթը նման ձևակերպում անելու համար։ Ինչ վերաբերում է հետագա բանակցային գործընթացին, այդ փաստաթղթում կան բազմաթիվ դրույթներ, որոնք դեռ մեկնաբանությունների կարիք եւ տեղիք ունեն, եւ իհարկե այդ մեկնաբանությունների ընթացքում նաեւ բոլոր գաղափարները, բոլոր առաջարկները ի մի կբերվեն եւ լավագույն առաջարկները նաեւ կփորձենք կյանքի կոչել։ Շանթ հեռուստաընկերությունից Արամ Աբրահամյանը հարցնում է. Պարոն վարչապետ, եթե Ազգային ժողովի պատգամավորները, ընդ որում ոչ միայն ձեր խմբակցության, նախարարները, կառավարության անդամները, ՀՀ նախագահը տեղյակ չէին հայտնի հայտարարության բուն քննարկումից եւ ձեր ընդունած որոշումից, արդյոք դա չի նշանակում, որ այդ ինստիտուտները պարզապես չեն գործում եւ ճգնաժամի մեջ են։ Եւ արդյոք չեք կարծում, որ օր առաջ անհրաժեշտ է արտահերթությունների միջոցով ձևավորել նշված ինստիտուտների գործունակ իրավահաջորդներին։ Նախ ես ուզում եմ ասել, որ այս ընթացքում, պատերազմի ընթացքում գոնե երկու անվտանգության խորհրդի նիստ ենք ունեցել, որին մասնակցություն է ունեցել հանրապետության նախագահը, նիստերից մեկին վեհափառ հայրապետը, նաև խորհրդարանական խմբակցությունների ներկայացուցիչները, նաև քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ հանդիպումներ ենք ունեցել եւ քննարկումներ են տեղի ունեցել։ Հետ կապված շատ նրբություններ են եղել, որոնք հնարավոր չի համարվել քննարկել, որովհետեւ, ինչպես արդեն ասացի, եկել է մի իրավիճակ, երբ որ պետք էր որոշում կայացնել ժամերի ընթացքում, շատ սահմանափակ ժամանակում, եւ այդ որոշումները կայացվել են այդ սահմանափակ ժամանակաշրջանում, խորհրդակցելով ըստ էության զինված ուժերի գլխավոր շտաբի եւ Արցախի քաղաքական ղեկավարության հետ, որովհետեւ կոնկրետ իրադարձություններ էին զարգանում եւ այդ իրադարձությունների հետ արձագանքել։ Ինչ վերաբերվում է ինստիտուտների գոյությանը եւ գործունեությանը, այդ ինստիտուտները իհարկե գործում են եւ կգործեն, եւ հիմա ես շատ կարեւոր եմ համարում, որ մենք Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում կայունությունը եւ հանրային անվտանգությունը լիովին երաշխավորենք, եւ մենք այսօր պետք է կենտրոնանանք այդ խնդրի վրա, եւ խորհրդարանը, եւ հանրապետության նախագահը, եւ մնացած բոլոր ինստիտուտները այսօր պետք է ոչ թե չգործեն, այլ պետք է գործեն, եւ մեր բոլորի գործունեությունը պետք է կոնկրետ ուղղված լինի անվտանգությունը եւ կայունությունը ապահովելու։ Եւ թույլ տվեք ասել, որ իմ կարծիքով եւ համոզմամբ այդ ինստիտուտները գործունակ են եւ ունեն գործելու մանդատ եւ լիազորություն։ Հանրային ռադիոյից Հասմիկ Դիլանյանը հարցնում է. Ինչ աշխատանքներ են տարվում անհետ կորածների, արդյոք թե քանի անհետ կորած ունենք այսօր։ Հայտնի է, թե երբ է սկսվելու գերիների փոխանակումը։ Այո, հայտնի է թիվը։ Ես հիմա կոնկրետ թիվ չհրապարակեմ, բայց մենք ունենք թիվ, ցավոք սրտի մի քանի հարյուր մեր զինվորների մասին է խոսքը, անհետ կորածների, եւ մենք հույս ունենք, որ բոլորի դեպքում չէ, որ մենք նույն եզրակացությանը կհանգենք, մենք հույս ունենք, որ կգտնենք մի մասին ողջ, եթե ողջ առողջ, ապա գոնե ողջ, օրինակ, երեկ ես իմացա, որ վիրավոր զինվոր է հայտնաբերվել, ով նախկինում համարվում էր անհետ կորած։ Ինչ վերաբերվում է գերիների փոխանակությանը, դա տեղի կունենա մարմինների փոխանակումից հետո, եւ ի դեպ շատ է քննարկվում եւ շատ կարեւոր հարց է, նաեւ առաջարկներ կային, որ սգո օր հայտարարվի։ Ես ուզում եմ ասել, որ կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ այդ որոշումը կայացվի, երբ որ մենք մարմինների հայտնաբերման գործընթացը հասցնենք ավարտին եւ հնարավորություն ունենանք հարգանքի տուրքը մատուցել նաեւ պետական մակարդակով կայացված որոշումների շրջանակում։ Նաեւ կարեւոր եմ համարում, որ մենք այս ընթացքում երաշխավորենք զոհված զինծառայողների ընտանիքների համար նախատեսված սոցիալական երաշխիքները, նաեւ առաջին հաշմանդամություն ստացած զինծառայողների համար նախատեսված սոցիալական երաշխիքները, եւ կառավարությունը միջոցներ ձեռնարկում է, եւ մենք ունենք վստահություն, որ այդ ամեն ինչը կարվի պատշաճ մակարդակով։ Իհարկե շատ կարեւոր եմ համարում նաեւ շփումը զոհվածների ընտանիքների անդամների հետ։ Մենք իհարկե անպայման պետք է այդ շփումը կառավարության եւ զոհվածների ընտանիքների միջև լինի եւ լինի շարունակական։ Շատ կարեւոր եմ համարում շփումը նաեւ ես խոսեցի զինվորների հետ շփման մասին, առաջին հարցի համատեքստում շատ կարեւոր եմ համարում նաեւ հաշմանդամություն ստացած մեր զինվորների հետ շփումը, որովհետեւ նրանց հետագա կյանքի կազմակերպումը կարևորագույն խնդիրներից մեկն է, եւ կառավարությունը այստեղ պետք է շատ ակտիվ դերակատարություն ունենա, եւ մենք պետք է եւ իրենից կախված ամեն ինչ անում է, որպեսզի, նո, պարզ է, առողջական խնդիրների լուծումը դա նույնիսկ քննարկման թեմա էլ չի, այդտեղ քննարկելու բան չկա։ Նաև այն ինչ որ օրենսդրությամբ նախատեսված է սոցիալական որոշակի երաշխիքներ, այդտեղ էլ քննարկելու ոչ մի բան չկա, բայց շատ կարևոր է նաև, որպեսզի կառավարությունը աջակցի իրենց հետագա կյանքի կազմակերպման առումով, եւ սա մեր գործունեության կարևորագույն ուղղություններից մեկը պետք է դառնա։ Ազատություն ռադիոկայանից Արտակ Համբարձումյանը հարցնում է. Շուշիի անկումը շատ հարցեր է առաջացրել հանրության ու փորձագետների մոտ։ Կան կարծիքներ, որ Շուշին որպես բերդաքաղաք անառիկ է եւ պայքարի դեպքում այն չէր կարող ընկնել։ Կարող եք մանրամասնել, ինչու եւ ինչպես է ընկել Շուշին։ Դուք ձեր վերջին հարցազրույցում նշել եք, որ պատերազմը դադարեցնելու համար պահանջում էին հանձնել Շուշին, նաեւ մինչեւ քաղաքի ընկնելը։ Ո՞ր կողմն է նման պահանջ ներկայացրել եւ կարող եք մանրամասնել, թե պատերազմի սկզբից ռազմական գործողությունների դադարեցման համար ինչ առաջարկներ ու տարբերակներ են ձեզ առաջարկվել ռուսական ու ադրբեջանական կողմերից։ Նախ ես էլի ուզում եմ ասել, որ այդ քննարկումներից կարևորագույն քննարկումներից մեկը եւ ապատեղեկատվություններից մեկը, շատ են ասում, որ Շուշին ուղղակի հանձնվել է։ Երեկ, այսօր ես Արցախի նախագահի գրառումը կարդացի, որտեղ ցավոք սրտի ինքը ասում էր, որ այդ աշխատանքների արդյունքում Շուշիում 100-ից ավել մեր զինվորների մարմիններ են հայտնաբերվել։ Բայց թե Շուշին հանձնվել է, այդ զինվորները ում հրամանով են կռվել կամ ներ, որ քաղաքական հարթակներից հնչում էր, որ կան կոնկրետ տվյալներ, անուններ, որոնք պատրաստ են վկայել, որ Շուշիի հետ կապված դավադիր որոշում է կայացվել, եւ ես ուզում եմ տեղեկացնել, որ իրավապահ մարմինները հրավիրել են այդ հայտարարության հեղինակին, եւ ես տեղյակ եմ, որ հրավիրել են եւ փորձել են նրանից ստանալ կոնկրետ տեղեկություններ, թե ովքեր են դավադիրները, ինչ դավադրության մասին է խոսքը եւ ինչպես է դա տեղի ունեցել։ Եւ ինչքան ես տեղյակ եմ, ինչքանով ես տեղյակ եմ, այդ հայտարարության հեղինակը խուսափել է կոնկրետ պատասխաններ տալ։ Եվ այստեղից եզրակացությունը հետեւյալն է. եթե կա դավաճանություն եւ ինչ որ մեկը հայտարարում է, որ ունի կոնկրետ տեղեկատվություն դավաճանության մասին եւ հետո իրավապահ մարմիններին հրաժարվում է ըստ էության կոնկրետ տեղեկատվություն տալ, դա ստացվում է, որ մասնակցություն դավաճանության։ Եթե որևէ մեկը ասում է, որ ինքը մի որևէ փոխզիջումային տարբերակ ընդունելի է եղել, ընդունելի է դարձել Հայաստանի հայկական կողմերի թե Ադրբեջանին վերադարձնել 7, հանձնել 7 շրջանները, ներառյալ Շուշին։ Այո, կարող էինք։ Բայց արդյոք դա էր այն քաղաք, որոշեցին ընդունել այդ մարտահրավերը, որը նետված էր Հայաստան։ Բայց նաև այն պատճառով, որ պարտության անխուսափելիության այդ խոսույթը առաջին օրվանից ներկա է եղել առաջնագծում, առաջին օրվանից չէ, քաղաքական գործիչներ, ովքեր պատերազմի առաջին օրից կոչ էին անում, որ հանձնել հայրենակիցները ճիշտ ընկալեն։ Շուտի եւ ուշի տարբերությունը ըստ էության բովանդակային չկա, որովհետեւ այդ հարցի մեջ էր։ Այո, Շուշիի հանձնման պայմանը առաջադրվել է, եթե ոչ ի սկզբանե, համենայն դեպս սկզբնական շրջանում։ Եվ ինչու է կառավարությունը, եւ ինչու ենք մենք Արցախի իշխանությունները, պաշտպանության բանակը շատ դեպքերում չենք կարողացել լրացնել։ Այո, դրա համար մենք իհարկե պատասխանատու ենք։ Ընթացքում Մարգարիտա Սիմոնյանը ձեզ հարց ուղղեց. Ճիշտ է արդյոք, որ ռուսական առաջարկն ընդունելու համար երկար ժամանակ խորհրդակցել եք ԱՄՆ ներկայացուցիչների հետ։ Խնդրում ենք մեկնաբանել։ Իհարկե ճիշտ չէ։ Մեկ ամսվա ընթացքում 3 անգամ ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Օբրայենի հետ, 2 անգամ պետքարտուղար Պոմպեոյի հետ։ Եվ այդ ժամանակ քննարկվել են ոչ թե ռուսական առաջարկները, այլ ամերիկյան առաջարկները։ Դուք հիշում եք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների, նու բացառությամբ առաջին խոսակցության, որ ընդհանուր Օբրայենի հետ առաջին խոսակցության, երբ որ Միացյալ Նահանգները հանդես են եկել հրադադարի նախաձեռնությամբ։ Ռուսական առաջարկները ամերիկյան կողմի հետ այդ ընդհանրապես չեն քննարկվել։ Մինչդեռ Ռուսաստանի նախագահի հետ ես մշտական եմ կապի մեջ եղել եւ օր ա եղել մենք 5-6 անգամ հեռախոսով իրար հետ զրուցել ենք եւ դա բացարձակ անհեթեթություն է, կատարյալ անհեթեթություն։ Եւ թույլ տվեք ասել, իմ կարծիքով դա այնքան բացահայտ փաստ է, որ նման մանիպուլյացիաները պարզապես տարօրինակ են։ Փաստ օրաթերթից Աննա Բադալյանը հարում, որ մեր իսկական թշնամին ներսում է, այսինքն նրանք, որոնք ձեզ քննադատում են կամ պահանջում են ձեր հրաժարականը։ Հայտնի հայտարարությունից ժամեր անց դուք բոլոր այն քաղաքացիներին, ովքեր հասկանում են, թե ինչ է կատարվում, կոչ արեցիք պատրաստվել վրեժի։ Անցած 2 տարում թիրախավորվել, հիմա էլ պարբերաբար թիրախավորվում են ձեզ հետ, ձեր որոշման հետ ոչ համամիտ մարդիկ։ Դուք մտահոգություն չունե՞ք, որ նման կոչերը կարող են ավելի գրգռել հանրությանը, ավելի մեծ պառակտում մտցնել և բախումների հանգեցնել, ինչը անցանկալի հետևանքներ է, և արդյոք դուք այն կարծիքին եք, որ թշնամական երկրներով շրջապատված Հայաստանում ճիշտ է ընդդիմախոսներին թիրախավորելն ու թշնամի ներկայացնելը։ Գիտեք, բայց ես ուզում եմ հասկանալ, երբ որ ասում են թիրախավորում են, ինչ նկատի ունեն, ով է ում թիրախավորում և ինչպես։ Օրինակներ ցույց տալ, երբ որ ընդհակառակը իշխանության ներկայացուցիչներն են թիրախավորվում։ Ազգային ժողովի նախագահի հետ այն ինչ որ տեղի ունեցավ և փառք Աստծո, Հայաստանում վերջին 2.5 տարվա ընթացքում ոչ մի ընդդիմադիրի հետ նման բան տեղի չի ունեցել, նույնիսկ մոտիկ բան տեղի չի ունեցել և ես համոզված եմ տեղի էլ չի էլ ունենա։ Եվ եթե մոնիտորինգ անեք, նույն սոցիալական ցանցերում, հələ այդ հարցը ով ավելի շատ թիրախավորվել վերջին 2.5 տարվա ընթացքում, որովհետև զուտ ենթակառուցվածքների առումով ենթակառուցվածք թիրախավորելու, եթե նույնիսկ ցանկանա, եթե նույնիսկ ցանկանա, իսկ մենք այդպիսի ցանկություն չունենք։ Իսկ որ մթնոլորտը երկրում պետք է լավացնել, որ ատելության խոսքը պետք է բացառել, այո, դա ակնհայտ փաստ է, դրա հետ ով կարող է վիճել։ Բայց դրա համար պետք են կոնկրետ գործողություններ, ոչ միայն իշխանության կողմից։ Ես ձեզ կոնկրետ փաստ եմ բերում։ Կառավարության ամսի 10-ին, 9-ի լույս 10-ի գիշերը ազգային ժողովի, կառավարության պաշտոնական կեցավայրի դեմ տեղի ունեցած հարձակումները, բռնությունները, գույքի ոչնչացումը քաղաքական ուժերը չեն դատապարտել։ Համենայն դեպս քաղաքական ուժերի մեծամասնությունը չի դատապարտել։ Ինչու՞։ Սա տարօրինակ փաստ չի։ Միթե այն պատճառով, որ իրենք են կազմակերպել դա։ Միթե դա կարող է պատճառ լինել և հետևաբար ինչպես կարող են նրանք, ովքեր չեն դատապարտում այդ ամեն ինչը, կառավարությանը մեղադրել ատելության խոսք քարոզելու մեջ։ Իսկ որտեղ են ատելության խոսք քարոզվում, ով է քարոզում այդ ատելության խոսքը։ Իմ երեկվա գրառումն է ատելության խոսքի արտահայտություն, այնտեղ մի նախադասություն կա, որը այո, գուցե այդ արտահայտության հեղինակը ես եմ, բայց մենք տեսանք, որ նույնիսկ Բարձրագույն դատական խորհրդի նախագահը իր հայտարարության մեջ այդ արտահայտությունը օգտագործում է։ Ո՞վ է ատելության խոսք քարոզում։ Պատկերացնում եք, բռնություններ ու ոչ մի նու հնարավոր մեկ-երկու քաղաքական ուժ այդ հարձակումները դատապարտած լինեն, բայց ընդհանուր առմամբ չի դատապարտվել։ Պետք է դատապարտվի, որ այդ պրոցեսը կանգնի։ Եվ հետևաբար ընդդիմությունը պետք է պատասխանի մի հարցի, այդ գործիքակազմը, որը ինքը չի դատապարտել, շարունակում է մնալ կամ իր համար ընդունելի գործիքակազմը, թե չէ։ Թող իրենք պատասխանեն այդ հարցից, որովհետև այդ հարցից շատ մեծ, այդ հարցի պատասխանից շատ մեծ բան է կախված։ Չափազանց մեծ բան։ Ես կարող եմ ասել, որ կառավարության գործիքակազմի մեջ, ինչքան էլ փորձ արվի բառերը այլ կերպ մեկնաբանել, Նման մտադրություն չկա եւ չի կարող լինել, որովհետեւ կառավարությունն է իրավակարգի թիվ 1 պատասխանատուն իր իրավապահ մարմիններով։ Օրինակ, բռնությունը իր ծրագրերի մեջ մտնում է, թե չի մտնում։ Այստեղ է հարցի պատասխան։ Եթե պարզվի, որ ընդդիմությունը բացառում է բռնության կիրառումը, ուրեմն մենք դրանով հարցը լուծված կհամարենք, որևէ այդ դիսկուրսը ընդհանրապես դուրս կգա, կմնա սոցիալական ցանցերում լուծել փոխադարձ շփման կուլտուրայի հարցը, եւ այդ հարցը կարելի է լուծել օրենսդրությամբ, բայց կարելի է լուծել ուղղակի նաեւ քաղաքական այդպիսի կոնտեքստ ձևավորելով եւ պայմանավորվածությամբ, որ այնուամենայնիվ միմյանց նկատմամբ հարգանքը եւ հարգալից խոսքը սկզբունքային նշանակություն ունի բոլորի համար եւ մերժվելու է ատելության խոսքը կամ դրա հետ սահմանակցող որևէ բան։ Այդ հարցը հենց հիմա լուծելու։ Առաջինը, ընդդիմությունը հայտարարում է, որ ես հայտարարում եմ, որ այն ինչ այս գիշեր փորձեցին վերագրել մեզ, բացառված է, որ մեր գործողություններում լինի այդպիսի գործիքակազմ։ Եթե այդպիսի մտադրություն լիներ, որևէ ձևով կարտահայտվեր։ Ես հստակ ասում եմ, բացառված է, որ մեր մտադրություններում եւ գործողություններում լինեն այդպիսի քայլեր։ Թող ընդդիմությունը ինքն էլ հայտարարի, ինքը բռնությունը բացառում է, թե չի բացառում։ Ինքը զենքի կիրառումը բացառում է, թե չի բացառում։ Եթե բացառում է, ուրեմն մենք ունենք անհրաժեշտ նախապայմանները նաև երկխոսելու, նաև քննարկելու եւ համատեղ ուժերով իրադրությունը հաղթահարելու համար։ Արմենպրես գործակալությունից Արամ Անանյանը հարցնում է. Ճիշտ է արդյոք, որ պատերազմի տարբեր փուլերում տարբեր փաստաթղթեր են ձեր սեղանին դրվել, ընդ որում, ինչպես պնդում են որոշ մարդիկ, բոլորն ավելի նպաստավոր պայմաններով, քան նոյեմբերի 10-ի հայտարարությունը։ Եթե այո, ապա ինչու չեք ստորագրել դրանք, եթե ոչ, ապա ինչպես կպարզաբանեք այն հանգամանքը, որ ռուս խաղաղապահները Շուշին ընկնելուց օրեր առաջ արդեն տեղափոխվում էին Հայաստան։ Նախ այդ վերջին փաստը այդպիսի բան չկա։ Դա բացարձակապես անհիմն տեղեկատվություն է, եւ խաղաղապահները սկսել են տեղափոխվել, խաղաղապահները սկսել են տեղափոխվել հայտարարության ստորագրումից հետո։ Ինչ վերաբերում է տարբեր փաստաթղթերին, ոչ, այդպիսի բան նույնպես չի եղել։ Այնպիսի բան նույնպես չի եղել։ Եղել է էլի նույն տրամաբանությամբ առաջարկներ կամ եղել է պատերազմի դադարի նույն տրամաբանությունը, ինչ որ պատերազմի մեկնարկից առաջ, որ այդ տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Այդ թվում Շուշին։ Այդ թվում Շուշին։ Ու առանց որևէ կարգավիճակի։ Այո, առանց որևէ կարգավիճակի։ Եվ պատերազմից առաջ էլ այդպես եղել։ Ես ուզում եմ մենք բոլորը շատ պարզ արձանագրենք դա։ Այդպես է եղել 2016 թվականից։ Այդպես է եղել 2016 թվականից եւ 2016 թվականի ապրիլյան պատերազմը այդ վերջին զանգն էր այս պատմության։ Այն տարբերությամբ, որ այս անգամ արդեն որևէ բանավոր հայտարարությամբ կամ պարտավորությամբ հնարավոր չէր լինի կանգնեցնել պատերազմը, որովհետև նախկինում, հասկանում եք, էլի, օրինակ, ո՞րն ա եղել մեր սխալը, ամենակարևոր սխալը։ Սխալը այդ հետո նայենք, հա, չարամտությամբ սխալ ա, թե ուղղակի սխալ ա ի բնե։ Որովհետև ես էլի եմ ասում, ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը շատ լավ արձանագրի։ 1998 թվականից սկսած բանակցային գործընթացում, բանակցային բովանդակության մեջ եղել է միայն մի թեմա, որը եղել է շատ կոնկրետ, շատ կոնկրետ, չափելի։ Դա այն է, որ տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Եվ մեր քաղաքականությունը, ըստ էության, հայկական կողմի քաղաքականությունը եղել է ձգել Ձգել այս պրոցեսը։ Ժամանակ ձգել։ Այո, ժամանակ կարելի է ձգել։ Ինչպես ռետինի նման, չէ՞, ռետինը կարելի է ձգել։ Կարելի է ձգել։ Կարելի է ձգել մի տարի, կարելի է ձգել 5 տարի, կարելի է ձգել 10 տարի, կարելի է ձգել 15 տարի, կարելի է ձգել 20 տարի։ Ասենք, կարելի է այս ռետինը ձգել 1 մետր, 2 մետր, 3 մետր, 4 մետր, 5 մետր, բայց մի X պահի այդ ռեզինը 2016 թվին ապրիլյան պատերազմով արդեն կտրվել է։ Կտրվել էր։ Եվ երբ որ ես ասում էի նոր կետ, ես նկատի ունեի, որ մենք պետքա փորձենք այդ կտրված ռետինի տրամաբանությունից դուրս գալ եւ մեզ դուրս դնել։ Մեզ դա չի հաջողվել անել։ Երբ որ մեզ չի հաջողվել անել, եւ ըստ էության ռազմական սով այն ինչ որ հնարավոր էր արվել, արվել է, բայց դա եղել է մեր ֆոկուսը։ Եւ 2017 թվի հուլիսյան դեպքերը ցույց տվեցին, որ մենք պատրաստ ենք պատերազմի Ադրբեջանի հետ։ Նկատի ունեք 2020 հուլիսի Տավուշի դեպքերը։ Հա, ես սխալ թիվ ասացի։ Հա, 2020 թվականի։ 2020 թվականի հուլիսի դեպքերը ցույց տվեցին, որ մենք Ադրբեջանի հետ։ Բայց հետագայում պատերազմի մեջ ներգրավեցին ահաբեկիչները, վարձկանները, մեծ քանակությամբ եւ Թուրքիան, եւ մենք, այո, սա դարձավ մեր անհաջողության հիմնական պատճառը։ Կարող էինք մենք արդյոք կանխել այսպիսի զարգացումը։ Այո, կարող էինք, եթե համաձայնեինք այդ շրջանները հանձնել առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի։ Եվ մենք որոշեցինք, որ մենք փորձենք պայքարել եւ այդ պայքարի ընթացքում ստանալ ավելի բարենպաստ պայմաններ։ Եվ այդ պայքարի ընթացքում շատ ուժեր, ովքեր այսօր մեզ մեղադրում են դավաճանության մեջ, մեզ ասում էին, որ գիտեք ինչ, պետքա հանձնել։ Մենք ասում ենք, ոչ, չենք հանձնի այնքան ժամանակ, քանի դեռ մենք տեսնում ենք կա թեկուզ 1% տեսական գործնական հնարավորություն, որ մենք կարող ենք, պաշտպանության բանակը կարող է կռվել եւ կռվով ինչ որ մի հարց լուծել։ Այն ժամանակ, երբ որ մենք արձանագրել ենք, որ չկա այլևս նման հնարավորություն, մենք գնացել ենք մյուս ճանապարհով, փրկելու համար Լեռնային Ղարաբաղի, ընդ որում մենք դրանով ոչինչ չենք կորցրել գործնականում, որովհետև եթե միևնույնն է մենք դա չանեինք, ռազմական գնահատականների համաձայն մենք կկորցնեինք եւ 20-ից 35 հազար զինվոր կհայտնվեր շրջափակման մեջ։ Հիմա նաև էդ են ասում, էս ինչ թվերի տարբերություն է։ Ինչու մենք կոնկրետ մի թիվ չենք ասում, որովհետև դա կախված է բազմաթիվ հանգամանքներից, մենք հո չենք կարող կանխատեսել, եթե այս հակառակորդը այս ուղղությամբ հարձակվեր, այսպես գնար, այսպես զարգանար իրադարձությունները, մենք ասում ենք, որովհետև այդ գիծը հո մենք չենք նստելու գծեինք կամ որ մենք ասենք այս սենց, մենք հիմա մեր 30 հազար զինվորի շրջապատման մեջ ենք դնում։ Եվ այս հանգամանքն է պատճառը, որ այն զինվորները, ովքեր եղել են այնտեղ, ընդ որում ասում եմ, նրանք այդ զինվորները իրենք չէին կարող ազդել իրադարձությունների վրա, որովհետև իրենք իրենց առաջնագիծը պահել են ճշգրիտ հնարավոր ամենալավ տարբերակով։ Եվ էս է պատճառը, որ այդ զինվորները արձագանքում են։ Ինչ են արձագանքում, որովհետև նրանք չեն հասկանում այդ պահանջը իրենց զոհաբերել առանց նպատակի։ Ժողովուրդ օրաթերթից Սոնա Գրիգորյանը հարցնում է. Պարոն վարչապետ, խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերը պահանջում են ձեր հրաժարականը եւ ներկայացնում դրանից հետո իրենց անելիքները։ Դուք ձեր օրակարգում հրաժարականի հարց ունեք, եթե այո, ում եք պատկերացնում, որը կարող է ձեզ փոխարինել ՀՀ վարչապետի պաշտոնում, քանի որ արդեն ԱԱԾ-ն բացահայտել է խումբ, որը ըստ պաշտոնական տվյալների պատրաստվում էր մահափորձ իրականացնել ձեր գերադրական աստիճանով է համեմված։ Ես արդեն ասացի ինչ է մտնում իմ օրակարգում։ Իմ օրակարգում մտնում է հանրապետությունում կայունություն եւ անվտանգություն ապահովելը։ Ուրիշ հարց իմ օրակարգում այսօր չկա։ Առաջին AM լրատվականից Արտակ Եղիազարյանը հարցնում է. Պարոն վարչապետ, կարծում եք, որ հանրային վստահությունը ձեր նկատմամբ բավարար է, որպեսզի դուք մասնակցեք Արցախի կարգավիճակի վերաբերյալ բանակցություններին Ադրբեջանի հետ։ Ну, գիտեք, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության ունեք ձեր նկատմամբ բավարար։ Եթե պարզվի, որ բավարար չէ, մենք չենք կարող մասնակցել այդ բանակցություններին։ Եթե կմասնակցենք, ուրեմն բավարար է։ Ամեկ Պլյուս լրատվականից Հերմինե Ղարիբյանը հարցնում է. Պարոն վարչապետ, ռուս խաղաղապահների Արցախ մուտքից հետո ինչ կարգավիճակ է ունենալու Արցախի բանակը, հատկապես որ արևմտյան մամուլն արդեն գրում է, որ Հայաստանն ամբողջովին կորցրեց Արցախը, մի մասը հանձնելով Ադրբեջանին, իսկ մյուսը Ռուսաստանին։ Սա ի դեպ վերջին հարցն է։ Գիտեք, Արցախի պաշտպանության բանակը ունենալու է նույն եւ նաեւ, երբ որ ես խոսում եմ 20-ից 35 հազար զինվորների մասին, այդ զինվորների մի հսկայական մասը հենց Արցախի պաշտպանության բանակի զինվորների մասին է խոսքը։ Եվ սա նշանակում է, որ Արցախի պաշտպանության բանակը կա եւ Արցախի պաշտպանության բանակը շարունակելու է գոյություն ունենալ։ Եվ Արցախի պաշտպանության բանակը պետք է զարգանա, պետք է հզորանա եւ պետք է նաեւ երաշխավորը լինի։ Իմ գործընկերներին չենք բացառում, որ միգուցե եւ հնարավոր է, որ այս ձևաչափով եւս կազմակերպենք։ Այո, ըստ անհրաժեշտության մենք էլի արդեն հաջորդ անգամ ուրիշ խումբ լրատվամիջոցների կդիմենք, որպեսզի իրենք իրենց հետաքրքրող հարցերը տան։ Համենայն դեպս ես ասացի, որ գիտեք ինչ, ես չեմ բացառում, որ էս կա, եւ ես գիտակցում եմ, որ պետքա ոչ թե գիտակցում եմ, այլ բոլոր հարցերի պատասխանները տանք։ Ինքը պետք է դատի եւ դատողություններ եւ եզրակացություններ անի այդ հարցով։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես եմ։